Եվ այսպես Ադրբեջանը կռիվ է տնչում Հայաստանի Հանրապետության դեմ, Արցախի դեմ, բայց մոռանում է մի շատ կարևոր բան. Հայաստանի Հանրապետությունը ունի ևս մեկ հզոր զենք, որ Ադրբեջանը շատ լավ գիտակցում է եւ նախկինում էլ գիտակցում է, միշտ էլ գիտակցելու է այդ զենքը Հայաստանի Հանրապետության համար շատ կարևորագույն է եւ դրանից հենց ադրբեջանցիները դողում են։ Եվ այդ զենքը միշտ էլ արդարացրել է իրեն եւ այդ զենքը միշտ էլ հզոր է եղել Հայաստանի համար, որը չունի որևէ երկիր։ Այդ զենքը մեր աշխարհում սփռված հայությունն է, աշխարհի հայերն են, սփյուռքը, որից դողում են ադրբեջանցիները, որովհետև սփյուռքը շատ հզոր է։ Երբ սփյուռքը կանգնում է Հայաստանի կողքին, Հայաստանը դառնում է անպարտելի։ Ունենք սփյուռքում բազմաթիվ մեծ ճանաչում ունեցող հայեր, որոնք կարող են շատ մեծ դեր խաղալ Ադրբեջանի դեմ պայքարում, եւ սփյուռքի մեր հայերն են, որոնք հասել են այնպիսի հաջողությունների, որոնք ուղղակիորեն թեցրել են աշխարհը։ Հայերը ստեղծարար են, հայերը ստեղծել են գրեթե ամեն ինչ, հայերը ներգրավված են եղել ամեն ինչի ստեղծման փուլում, եւ այդ հայերի հենց խելքից ադրբեջանցիները դողում են։ Ադրբեջանցիները իրենց վայնասունը կապեցին նաեւ այն ժամանակ, երբ Հայաստան էր եկել աշխարհը հրճակ հայտնի մոկերի արքա Դեն Բիլզերյանը, որը նաեւ գնաց եւ իր ունակությունները ցույց տվեց զենքի օգտագործման շրջանակներում, եւ բնականաբար ԱՄՆ-ում բնակվող աշխարհ հրճակ հայտնի աստղ, համացանցի հայտնի աստղ Քիմ Քարդաշյանը, որից կրկին ադրբեջանցիները շատ են դժգոհում, դե ադրբեջանցիներին Քիմ Քարդաշյանը չի թողնում Երևան իր ստվերի ներքո, եւ Քիմ Քարդաշյանի վախը ադրբեջանցիների մոտ նաեւ առաջանում է նրանից, որ Քիմ Քարդաշյանը բավականին մեծ կապեր ունի ԱՄՆ-ում, կոնկրետ շատ ջերմ հարաբերությունների մեջ է Դոնալդ Թրամփի հետ, եւ Քիմ Քարդաշյանը նաեւ ունի համաշխարհային ճանաչում, որը կարող է օգտագործվել ընդդեմ Ադրբեջանի, եւ Ադրբեջանը մասնավորապես այդ Ադրբեջան կոչվելով ընդհանրապես վերանա։ Եվ հետո այդ մարդիկ, որոնք գտնվում են Հայաստանից դուրս, իրենք հայ են, եւ եթե լինի պատերազմ, վերադառնան Հայաստան ու մասնակցեն ճակատամարտին, իհարկե Աստված չանի, որ կման բան լինի, բայց Ադրբեջանը չպետք է համահանի։ Եթե մեր հայերը վերադառնան ու պաշտպանեն Հայաստանը, այդ ժամանակ Ադրբեջանը ընդհանրապես կհավասարվի գետնի կամ ավելի կոնկրետ կանցնի ջրի տակը։ Ունենք միլիարդատերեր, որոնք կարող են հայկական բանակին ֆինանսավորել, հայկական բանակը չունենա որևէ բանի կարիք։ Չնայած հայկական բանակը այսօր ապացուցումը հետևյալը, որ մենք ճիշտ է տեխնիկապես հնարավոր է չհասնենք Ադրբեջանին, որովհետև Ադրբեջանի կառավարությունը երբ իր ձեռքում մի քիչ փող էր ունենում, միանգամից վազում եւ նոր զենք էին առնում, իհարկե այդտեղ գործում էր նաեւ փողերի լվացումը թալան ադրբեջանցիների, բայց մենք դրա փոխարեն ավելի զարգացրեցինք մեր ուղեղը, զենքեր էլ ունենք, եւ ունենք 100 անգամ ավելի լավ այդ զենքերը օգտագործելու ունակություն, քան ադրբեջանցիները, իրենց մի քանի տասնյակ միլիոն դոլար արժեղությամբ զենքերը չեն կարողանում նորմալ օգտագործել, իհարկե դա բխում է Հայաստանի Հանրապետության շահերից, եւ ոչ միայն չեն կարողանում լավ օգտագործել այդ զենքերը, այլ նաեւ լինում է, որ կարողանում են լավ օգտագործել այդ զենքերը, բայց Հայաստանի Հանրապետությունը ավելի լավ է տիրապետում իր վիճակին եւ էլ ավելի լավ է օգտագործում իր ձեռքի տակ ունեցած զենքերը։ Եվ այսպես այսօր սկսել է ինչ որ մի ցույցեր ամբողջ աշխարհում, մի քանի երկրներ տեսանք, որտեղ ադրբեջանցիները հավաքվել էին հայկական դեսպանատների մոտ, եւ անգամ տեսանք տեսանյութ, որտեղ Մոսկվայում երկու ադրբեջանցիներ գնում են հայկական ծիրան, Հայաստանից Ռուսաստան տեղափոխված, եւ իրենց ոտքերի տակ ճզմում են այդ ծիրանը, կանգնում են ծիրանի արկղների վրա ու իրենց ուզում են ցույց տալ, որ այո, մենք հաղթեցինք։ Հայկական դեսպանատների մոտակայքերում են ադրբեջանցիներ հավաքվում, ցույցեր անում, իրենց ոռնոցն են կապում, չնայած տվյալ երկրների ոստիկանությունները միանգամից ադրբեջանցիներին մաքրում են, եւ Իլհամ Ալիևը իր քաղաքացիներին, որոնք ապրում են Ադրբեջանից դուրս, որոնք էլ համարվում են Ադրբեջանի սփյուռքը, հանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դեմ, որոնք ապրում են արդ երկրում, որոնք Հայաստանի սփյուռքն են, սա շատ սխալ է, միանգամից կտրորվեն ու կջախջախվեն, որովհետև սփյուռքի ապրողները հաստատ իրենց պատասխան են տալու, ու այդ պատասխանը լինելու է շատ ցավոտ ու շատ դաժան, որը լինելու է ճակատագրական ցանկացած ադրբեջանցու համար, ով կփորձի վնասել Հայաստանին ուրիշ երկրում։ Տվյալ ադրբեջանցիները նույն վարկյանին կհայտնվեն հայերի ոտքերի տակ։
եւ դուք դեռ ցույց չեք տեսել եւ հույս ունենք որ Սփյուռքի ապրող մեր հայրենակիցները կհամախմբեն, կկազմակերպեն եւ կիրականացնեն այնպիսի մի ցույց, որը կգրվի պատմության մեջ եւ Ադրբեջանը իսկապես հանգիստ վեր կընկնի իր տեղը։ Եվ այսպես համացանցում Աննա Հակոբյանը տարածել էր իր լուսանկարը, որին ավելացրել էր գրառում։ Նա կոչով էր հանդես եկել Կոչ խաղաղության մասին։ Կոչ Իլհամ Ալիևի կնոջը, որպիսի ամեն ինչ արվի դադարեցվելու համար ռազմական գործողությունները եւ վերջանա այս կռիվը միայն ու միայն խաղաղ ճանապարով։ Իհարկե Աննա Հակոբյանը շատ գովասանքների արժանացավ իր այս կոչով, եղան նաեւ քննադատողները մեր հայրենակիցներ, որոնք համաձայն չէին Աննա Հակոբյանի այս կոչերով, այլ ասում էին, որ Աննա Հակոբյանը պետք է ել ավելի ոգեշնչի մեր զինվորներին եւ ոչ թե ասի դադարեցնենք ռազմական գործողությունները, այլ դեռ վերցնենք նոր տարածքներ, եթե ադրբեջանցիները չեն հանգստանում։ Իհարկե երկու առումներով էլ մեր ժողովուրդը իրավացի է, բայց Աննա Հակոբյանի այս խաղաղության կոչը էլ ավելի ոգեշնչեց մեր զինվորներին, այնինչ եղավ զարմացրեց աշխարհին, որովհետև Աննա Հակոբյանի կոչին պատասխանեց Իլհամ Ալիևի կինը Մեհրիբա Ալիևան եւ այնպիսի պատասխան տվեց, որ դրանից հաստատ մեր զինվորները կոգեշնչվեին, տեսնելով թե խաղաղության մեր կոչին ինչպես են պատասխանում իրենցով շատ հպարտացող, իրենցից ոչինչ չներկայացնող մի կեղտոտ ազգի ներկայացուցիչները, որոնք վարում են բռնապետական քաղաքականություն։ Եվ այսպես Մեհրիբա Ալիևան իր Instagram-յան էջում գրել է. Ադրբեջանի ժողովուրդը երբեք չի ընդունի օկուպացիան։ Մեր հողերը, մեր պայքարը հայրենիքի համար սուրբ են։ Մեր գործն արդար է եւ Աստված մեզ հետ է։ Թշնամին հակահարված է ստացել եւ միշտ էլ այդպես կլինի։ Մենք պետք է դառնանք եւ կդառնանք ավելի ուշեղ, իսկ նույնիսկ ավելի միասնական։ Ես իմ խորը ցավն ու հարգանքն եմ հայտնում նահատակների, մայրիկներին եւ հայրիկներին։ Այս ցաներ օրերին ադրբեջանցի ժողովուրդը ձեզ հետ է։ Թող Ալլահը հանգստացնի մեր բոլոր նահատակների հոգիները։ Արագ վերականգնում եմ մաղթում մեր վիրավոր զինվորներին։ Թող Ալլահը պահպանի Ադրբեջանն ու մեր ժողովրդին։ Եվ այսպես են արձագանքում խաղաղության կոչի, սա տեսավ եւ լսեց ողջ աշխարը, սա հրապարակվեց ողջ աշխարի լրատվական դաշտում, թե ինչպես է Հայաստանից հնչում խաղաղության կոչ եւ ինչ պատասխան է ստանում Ադրբեջանից այդ հնչեցված խաղաղության կոչին։ Դե եթե ադրբեջանցիները այդքան տենչում են պատերազմ, Ադրբեջանի իշխանությունները իրենց փափուկ թանկարժեք գահերին նստած որոշում են, թե ինչպես պետք է լինի Ադրբեջանի ժողովրդի ճակատագիրը, ապա միանշանակ այսօր փաստվում է այն մասին, որ Ադրբեջանի ժողովուրդը դատապարտված է սարսափելի ջախջախման, կործանման է դատապարտված Ադրբեջանը, որովհետև երկու օր շարունակ տեղի են ունենում ռազմական գործողություններ, էլ տանկերից կրակեցին, էլ հրետանիներից կրակեցին, էլ թռչող սարքեր պատտեցին հայկական զինված ուժերի գլխի վրայով, բայց չկարողացան որևէ հաջողության հասնել, որևէ վնաս պատճառել մեր զինված ուժերին, այնինչ պարբերաբար մամուլում հայտնվում են հրապարակումներ ադրբեջանցիների կորուստների մասին, ինչպես տեղեկացնում են մամուլում զոհերի թիվը հասնում է 16-ից 19, ունեն վիրավորներ եւ հայկական զինված ուժերը, մեր հերոս տղաները, գրավել են շատ կարևորագույն ստրատեգիական նշանակություն ունեցող բարձրունք, որը համարվում էր Ադրբեջանի համար ռազմական ամենակարևոր նշանակություն ունեցող դիրքերից մեկը։ Այսօր այդ դիրքը մեր տղաների ձեռքում է եւ մենք այդ դիրքը գրավելու համար որևէ զոհ չտվեցինք, կորուստներ չունեցանք, բայց ադրբեջանցիները կորցրեցին թե մարդկային կյանքեր, թե տեխնիկաներ, թանկարժեք, եւ այո, Ադրբեջանը շփոթել էր, շատ մեծագույն սխալ իրագործեց, որի տակից չի կարողանալու դուրս գալ, եւ Ադրբեջանը, ինչպես նախկինում իր գործելաոճը չի փոխի 100%-ով, նրանք հենց զգում են, որ հայերը արդեն իրենց քթից բռնած են եւ կտապալեն գետնին, այդ ժամանակ խնդրում են հաշտության ինչ որ ձևաչափ։ Բնականաբար նախկինում մենք ամեն անգամ զիջել ենք, ամեն անգամ ասել ենք՝ «Դե լավ, ներում ենք, բայց այլևս չկրկնվի», բայց կրկնվելա։ Դեռ մի բան էլ լկտիաբար ստում են, որ հայ
հայերն են սկսում ոտնձգություններ իրագործել սահմանին եւ իրենք էլ պաշտպանվողի դիրքում են, հետո էլ ասում են, որ իրենք չեն մոռացել ադրբեջանական հողերի մասին, որոնք հայերը օկուպացրել են, մոռանալով պատմությունը, թե այդ հողերը իրականում ում են պատկանել, մոռանալով ադրբեջանի պատմությունը, որը այդքան էլ հին չէ, կարելի ասել շատ նոր է, եւ ադրբեջանցիները քոչվոր ցեղեր են, որոնք ձուլվել են տարբեր ազգերից եւ